Պավլոս, իսկ Հայաստանում հույն ընկերներ ունեք։ Հայաստանում շատ ունեմ հույն ընկերներ, նաև կիսով չափ հույն ընկերներ, ու որոնց հետ հանդիպում ենք շուշուտ, տարբեր միջոցառումների ժամանակ ընկերություն ենք անում և նաև հաճախում ենք տարբեր գեղեցիկ վայրեր, որտեղ մի փոքր ձևով հիշեցնում է նաև Հունաստանը, և հիմնականում աշխատում ենք այդ տենց վայրերում հանդիպենք, որովհետև հույն լինելով նաև դու ուզում ես տեսնես, թե ուզում ես տեսնես նաև հունական ինչ որ մի աուրա, որտեղ քեզ լավ կզգաս ու ինչ որ մի ձևով կտեսնես, որ դու Հունաստանում ես գտնվում։ Այո, հենց հաջորդ հարցս դրա մասին էր, թե ինչ եք անում, երբ կարոտում եք Հունաստանը։ Իրականում կարելի ասել ամեն օր ենք կարոտում, բայց ժամանակ առ ժամանակ բախտավիճակում նաև գնանք տենց վայրեր, որտեղ հունական միջավայր է և հենց այդպիսի վայրերում ենք կարողանում կարոտը ինչ որ մի չափով առնել։